Ես Գյորգի Մանգասարյանն եմ, մասնագիտությամբ երաժիշտ, չնայած ունեմ եւ մի ուրիշ մասնագիտություն, դա ռադիոինժեներ մասնագիտությունն է, բայց ներկադրությամբ հանդես եմ գալիս որպես երաժիշտ։ Շուրջ 40 տարի է, ինչ երաժշտության մեջ եմ եւ հանդես եմ եկել որպես գիտարահար, տարբեր ջազային ֆեստիվալների դափնեկիր եմ, ներկադրությամբ աշխատում եմ մեր պետական կոնսերվատորիայում, դասավանդում եմ ջազ գիտար եւ վոկալ եւ արդեն վաղուց հետեւում եմ այս The Voice project-ին։ Եվ պիտի ասեմ, որ շատ լավ project է եւ շատ լավ պիտանի է իր ջահելության համար։ Այս անգամ այս տարի որոշեցի ինքս մասնակցել այդ project-ին։ Ինձ թվում է դուք ուզվում եք առավել, քան Գյորգին։ Ուզում եմ, որովհետեւ ես միշտ ուզվում եմ բոլոր համերգներին, ուզվում եմ, ես էլ չգիտեմ ինչու, բայց դա երևի բնական է, շատ սիրելուց է։ Այո, շատ շատ հիանալուց է, դա չգիտեմ։ Եթե մեր մարզիչները տեսնեին ինչ է կատարվում այս սենյակում, գնացինք առաջաջողություն Գյորգի Մանգասարյանի։ Աշխատեմ հաճելի պահեր ստեղծել մեր հերոստատիտողների համար եւ հանդիսատեսների համար։ Ջան, ողջունում ենք ձեզ։ Շատ ուրախ ենք, որ ստեղ եք դուք։ Ձեզ խոսքեր չկա, ուղղակի ուրախ ենք, որ դուք այստեղ եք։ Շատ ուրախ ենք, որ սենց երջանիկ վարքյաներ պարգևեցիք մեզ սպայն։ Դրա համար էլ եկել են։ Զորա ջան, ես
Մի պահ, հենց ես ինչ էր, հետո մտքովս անցավ ճիշտն ասած, ոնց կարող է տենց բան լինել, հետո տեսնում եմ մերոնք շուր եկան, ով շուր եկավ, առաջին ով շուր եկավ, ինչ-որ մեկը Եվան, հա, երևի Սոնան, ու հետո զալի ռեակցիան ասի, հետո որ չտեսա դու ես, Ժորժան, ես ցնցված եմ ուղակի, շատ ուհուզված, որտեղ հիշեցի հրաշալի տարիները։ Մերսի, մերսի։ Աստորեն վերջին 20-30 տարվա մեջ Հայաստանի ձայնը չի փոխվել։ Չէ։ Оказывается, да. К сожалению, я не могу вспомнить какие-то годы, в которые мы с вами могли общаться, пересекаться. Но единственное, что хочу сделать, это вам низкий поклон. Браво, Евгений. Спасибо. Потому что я знаю, что вы очень известный музыкант и звукорежиссер в том числе. И вообще, я не знаю, я бы хотела, наверное, с вами очень-очень сильно пообщаться и чему-то научиться у вас, мудрости, опыту, чтобы вы мне рассказали, как это вообще было, как это есть, и как это быть вот таким великим, как вы. Еще наверное, все до такого дорасти, я не знаю, сколько еще, десятилетий нужно прожить, чтобы стать вот таким, как вы. Маэстро Джан. Нечего добавить, все сказали мои коллеги, просто ваш выбор, и все. Мы просто все преклоняемся, а то, как вы спели, no comment, и все. Хорошо, тогда я выберу своего старого друга. Спасибо. Спасибо, что ты пришел сюда. Супер! Браво! Сантари Арат, мясо наш хотелен, ми бе ми бра. Супер! Спасибо вам, что пришли и нам подарили эту радость, эту счастье. Спасибо. Браво! Супер! Շնորհակալ ենք, ես շնորհավորում ենք դուք նախագծում եք և մենք այդ կապակցությամբ շատ ուրախ ենք։ Ո՞նց եք, Գյորգի։ Լավ եմ, նորմալ եմ։ Իսկ նորմալ էր։ Այդ։ Մասնակցությունը բարդ էր, թե հեշտ էր, ինչներ։ Չէ, հեշտ է, ես սովոր եմ։ Սովոր եմ, բայց մրցութային կատեգորիան։ Չէ։ Դժվար է։ Դե չեմ կարող ասեմ, որ ինձ համար ծանր է, որովհետև արդեն մրցելու տեղ չի մնացել։ Ես վաղուց մրցել եմ, վաղուց իմ խոսքը ասել եմ, վաղուց երգել եմ, վաղուց կայացել եմ։ Այո, էդ հա։ Ուրախ եմ եւ ինձ թվում է օգուտ կբերեմ նախագծին, վնաս հաստատ չեմ բերի։ Եվ հուսով եմ նախագիծն ձեզ կտա։ Անպայման։